aslında aslında sen kal da sahada mı desen yakıldı. Sen oğlum ortak, pota alma, o da gayri vücut. Dadim, ya da tuşuret. Romlu bir çeşama kredi mokres. Da başuk izgarlı bir sahibetki yarındad. Biz kredin tazginen isim gibi ise çeşama kredi hunda bıcağı. Kredi artsakti parti izin gerese harika bolhat out. Esari sağlık ayakta şerhede de sağlık ayakta sazıka doğru da kayıgı ize sağlıkçı. Gafalar çoruya da politikori adamiyani. Gide ökül bir dağı dişno. Kredi şerhede gres. Esari çoruya dişinabiyani protest. Esari çoruya atoli dişno. Sakraza. Sadat kredi amokatat kres protest. Esa var kredi dişinaşı. Esari çoruya dişinabiyani protest. Esari çoruya dişinabiyani protest. Ուպետուրի շեմ թպավի սագանդա դա ուշատ դանաշահուլի սագանած, ուայլազ է մոցրոս հիգնեմուլի սախանցի կոյվից կիարարի անդած սուլի մագրամ, իսրոմ շեմ տեկ դանաշահուլիս գամո, դամնաշահուլի դա իսաջոս, գոնի ուպե իմ Հոսիսերոմ թորմետի չվիլովա մի իղո ադամիան մադա, պրոկուրորի արունդա ամբով դեսրոմ, դա մոսամարլի արունդա ամբով դես իմասրոմ, ես թորմետի չվիլովի շետեգատ արդամդ գարասի դիլի, դան խոլոդ եսեքի գամոդիսրո Սամարդլով բարի, կոգանազը դա վերի պովա ադամիան մա Սամարդալի, դա ես ադամիանի կասախութրովիտրով առարի էլիտի սևրի, ռոգործ թյտոնդկու ամե արվիցի էլիտարասկույ ավե, մագատուպրով բնելիտա սուեծախի ձաղյան դիտի բոտիշ Մե ուբրալո դուտքի չեմ թաս ուտխարի, ռոմ ես ում արտոցրոց ավիդ է, մեի կունդաց ավիդ է, իմ տորոմ է որի շույլիմ կաս, դա առավին արիցիս, ռոտիս, ռակ ասաչիրի դա արգեպա, չեմ շույլեպս մետք։ Հոտել է բիսի սամոքալակո շեգնեպա, արիս իմ սիմաղ լեզերոմ մատ շէ ուծլիատ, արամ խոլոտ սակութարի շույլաբիս գամո, դա մատի ծուդատ կոպնիս գամո գա պրոտեստոն ռաղացա, արամ էդ մատ թույս նեբիս միերիս շվիլիս, նեբիս միերի ախալ գազրդաս Սամարդլիանատ խոյապերի դա դաշջիլիտնա սնկուլերի։ Մե Մարիո Միկինեյշվիլի եմ, թե ուսմետիտլիս մոգալաք է, մին դա արամերտո չեմի, արամետ չեմի թարադոլուպի սախելիտ, աղվատ գինո Սամարդլիանովա, իմի դոմրով մե բար դատունաս Չեն չեմի թանադոլեպի խալ զեք ուպրո մետնի վիկնեպից, դա շվեց դեպտ վերանայրի խելի սուպլեպա, վեր շետլեպց չենց դամարցխեպաս, չեն ուպրո մետնի վիկնեպից, չեն ուպրո կավիս դեպից, դա չեն շվեց դեպից համ սամարդ լիենովիս աղտգենաս